Բայց պիտի գա ժամանակ, ոնց որ Իսրայելը տիրեց իր հողերին, նույնպես հայոց ազգը։ Բայց այդ ժամանակ հայոց ազգի թագավոր պիտի լինի Արշակունյաց տոհմից, իսկ կաթողիկոս Գրիգոր Լուսավորիչի տոհմից։ Պատրաստվեք դրան։ Մենք տեսնելու ենք։ Եկել են այս պահին, ուզում են 102 բազան այստեղից անել։ Երբ հայոց ազգը խաղաղ է եղել 5 տարի, նայեք, հələ ամբողջ պատմությունը կարդացեք։ Մենք 5 տարի խաղաղ չենք եղել։ Երբ խաղաղ ենք եղել ռուսների հետ, որ դրոշը այստեղ խփված է, 75 տարի մենք խաղաղ ենք եղել ռուսների հետ։ Ռուսը ունի իր սխալները, բայց ղեկավար էլ չունենք, որ պահանջե, բանակցե, նստի հետները տղամարդավարի խոսա։ Թուրքը այսօր էս Ադրբեջանը եւ ռուսի հետ է լավ, եւ թուրքի հետ է լավ, եւ Եվրոպայի հետ է լավ, եւ ամերիկացիների հետ։ Ես չգիտեմ, մեր բարեկամը ով է, ոնց որ դու եկել ես։ Հələ մեր բարեկամի անունը թող տան, բոլոր կամուրջները այրել ես, բոլոր կամուրջները այրում ես, ձեր հատուկ թուրքական քաղաքականություն է։ Թե ժամանակ ասում ենք, թե դատարկ ենք, գլխները խելք չկա, բայց հիմա միանշանակ ասում ենք, որ գեղեցիկ անգլո-թուրքական ծրագիրը դրված կատարվում է, լավ իմացեք, սա պատահական բան չէ։ Եթե հանկարծ մենք այս անգամ ոչ միայն քաղաքապետի ընտրությունը, դա սկիզբ է, եթե դիմացը մենք սխալ բան արեցինք, պատրաստվեք Սիրիայի։ Սրանք թուրքին աղուհացով կբերեն, մեզի պես տղեկի տները, իրանք առաջին իրանք մեզի կխփեն, որ թուրքի աչքը մտնեն։ Սա հիշեք, այսպես եղել է ու այսպես կլինի։ Եթե մենք մեր մեջը չմաքրեցինք, արտաքին թշնամու վրեժը չենք կարող լուծել։ Սա հիշեք, միանշանակ դա գրված է եւ դա պիտի պահենք ու պահպանենք։ Ուրեմն, այս ամեն ինչը տեսնելով, ես ինձ քաղաքի, դե ոչ միայն քաղաքի, այլ ես շատ թաղի տղաներից իրենց թաղ ավելի շատ եմ ճանաչում։ Բոլորը լավ գիտեք։ Ուրեմն իմ 13 տարիների ընթացքում ամեն շաբաթ երկու անգամ ընդունելություն եմ արել։ Չհաշված շաբաթ օրերն էլ հայտարարում էի. եթե բաժնի պետերից դժգոհ եք, խնդիր ունեք, ես քայլելով գալիս եմ դեպի քաղաքապետարան։ Արագ կարգով մոտենում եք ինձ։ Հեռվից տեսնում էի բաժնի պետերը ընկել են քաղաքացիների ոտքերը, խնդրում ենք իրանց չասեք։ Վաղ արի մայրիկ ջան, եղբայր ջան, աղաչում ենք, բան։ Այսինքն տենց ենք լուծել։ Ժողովուրդն ասում էր, թե գնանք մեր թերանց տունը, Գյումրու քաղաքապետարանը դարել էր բոլորի թերանց տունը, ոնց որ դուրս եմ եկել, դատարաններից դուրս չենք գալիս։ Եվ դրա համար մարդիկ մեքենայով եկան մտան քաղաքապետարանի շենք։ Հələ ես եղնեի ու մեկը գար մտել քաղաքապետարանի շենք։ Ոչ թե ռեժիմի մասին է խոսքը, այլ ես այնքան բարի դրացիական հարաբերություններ էի պահում ժողովրդի հետ, այնքան մարդկանց խնդիրները ես արագ կարգով լուծում էի, որ դրա կարիքը չէր զգացվում։ Էլ մյուսներ չասեմ, որ մտան փոխքաղաքապետին կաբինետի մեջ ծեծեցին։ Հələ պատկերացրեք, ես լինեի այնտեղ ու այդ սկզբունքով առաջնորդվեի։ Մի խոսքով, ես ձեզ ասում եմ մի բան, գնացեք ընտրության, առանց այն սկզբունքի, գիտեք, որ ինքը եղավ, վերջը խնամին եմ իրա, հորողբոր թոռն եմ, քեռու չգիտեմ մորքուրն եմ, կեսի, вообще ինչ օր այդ ամեն սկզբունքով։ Ուրեմն ինձ էլ լավ կլինի, եթե ինքը գնաց այնտեղ։ Միանշանակ լավ չի լինի, եթե ովքեր որ ինձ ընտրում են այդ սկզբունքով։ Գնացեք ընտրության, ինչ որ տեսել է ձեր աչքը։ Տեսել եք, եղել եմ ժողովրդի եղբայրն ու քորը, օգնեցեք բառին սատարողը, տերեղնողը։ Տեսել եք, թե չեք տեսել, եթե տեսել եք, գնացեք այդպես ընտրության։ Չեք տեսել, դեմքը իհարկե։ Լեզուն ամեն ինչ խոսում է։ Լեզվով ինչ ասես, երկնքից բան սարեր են իջեցնում։ Ուրեմն, ըստ արժանվույն, արեք այն, ինչ որ ձեզ խիղճը կթելադրի։ Մարդը մտածում է ուղեղով, իսկ խիղճը դա հոգին է, որ ձեր մեջ է։ Խիղճը ճշմարտությունն է, որի տերը Աստված է։ Էլ են մայմուններին է բան չունեմ ասելու, ճանճերին, դրանց մակարդակին չեմ իջնում, բայց ես խոսք եմ տվել։ Խոսք եմ տվել։ Ամեն մեկը իր խոսքի համար պիտի պատասխան տա։ Ես սա վախ չեմ տալիս, որ արագ հիմա ինձ դեմ, պարոն Ղուկասյան, վախեցնում եք։ Չէ, ուղղակի պիտի ստուգեմ, տղա են թե աղջիկ են։ Այդքան բան։ Եթե քաղաքային, ազգային հարց ունեք, տվեք պատասխանեմ։ Եթե չունեք, ուրեմն եթե ընտրեցիք, կշահեք դուք։ Չընտրեցիք, կշահի ընտանիքս, հարազատներս։ Ես իմ ընտանիքի հետ խռով եմ, որ առաջադրել եմ թեկնածությունս։ Լավ իմացեք։ Շնորհակալություն։ Եթե հարցեր կան, ինչ որ մի հատ սխալ բան եմ արիմ աշխատած ճանապարհին, բարձրաձայն ասեք, ես բան չեմ զգա, այսքանի մեջ ասեք, թող լրատվություններ նկարի։